իհարկե պիտի արձանագրենք, որ մեր պաշտպանական ծախսերը էականորեն եւ առանցքային են եւ մեզ համար առաջնային է մեր բանակի մեր զինված ուժերի բարեփոխումները եւ նաեւ պիտի ընդգծեմ, որ պաշտպանական ծախսերի այսպիսի դինամիկան որևէ կերպ չի հակասում խաղության մեր հայտարարած օրակարգին, որովհետեւ մարտունակ զինված ուժեր ունենալը յուրաքանչյուր պետության լեգիտիմ իրավունքն է եւ ընդհակառակը պարտադիր ատրիբուտ ցանկացած պետության համար, եւ մենք այս ուղությամբ առաջ ենք շարժվում, իհարկե ոչ այն տեմպով, որը մեզ համար ցանկալի է, որովհետեւ դրա համար կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խոչընդոտները, բայց պիտի արձանագրեմ նաեւ, որ մենք մեր հրճակած կուրսը անվտանգության ոլորտում մեր հարաբերությունների դիվերսիֆիկացիայի վերաբերյալ արդեն ըստ էության իրագործում ենք, եւ դուք հրապարակային տեղեկատվությամբ կարող եք այդ մասին որոշակի պատկերացում կազմել։ Իհարկե մենք նաեւ այս մասով հրապարակայնության որոշակի սահմանափակումներ ունենք, ինչը իհարկե չի վերաբերվում անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովում դռնփակ ռեժիմով տեղի ունենալիք քննարկումներին, եւ մեր հարգարժան պատգամավորները այդ քննարկման ընթացքում կարող են ստանալ բոլոր անհրաժեշտ տեղեկությունները, եւ պիտի արձանագրեմ, որ այդ առումով պաշտպանության նախարարությունը իհարկե ասելիք ունի եւ այդ ասելիքը կներկայացվի դռնփակ ռեժիմով, եւ ուզում եմ ասել նաեւ, որ անվտանգության առումով էական եմ համարում նաև Հայաստանում արտաքին հետախուզության ծառայության ստեղծումը, որը արդեն ստեղծվել է եւ ձևավորման փուլում է, եւ հույս ունեմ եւ համոզված եմ, որ այն ևս մի լրացուցիչ եւ էական գործոն կդառնա Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության ապահովման առումով։ Պիտի արձանագրեմ, որ 2018 թվականի համեմատ մենք նաև էականորեն ավելացրել ենք, ըստ էության կրկնակից ավել են մեր հատկացումները ներքին անվտանգության ապահովման հարցերին։ Իհարկե այդտեղ էլ գաղտնիության որոշակի էլեմենտներ կան, բայց ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության կարողությունների մեծացումը կառավարության ուշադրության կենտրոնում է, եւ եթե ներքին անվտանգության ապահովման համար 2018 թվականի ծրագրված հատկացումը եղել է 63.3 միլիարդ դրամ, 2024 թվականի համար նախատեսված է 148 միլիարդ դրամ, այսինքն ավելացող մասը էականորեն ավել է 2018 թվականին նախատեսված ամբողջ ծավալից։ Իհարկե այդ կարողությունների ավելացման մի մասը տեսանելի է, ինչպես արդեն ասացինք, բարեկային ոստիկանությունը, եւ պիտի արձանագրեմ, որ ըստ էության Հայաստանի անկախության տարիներին Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը երբեք միանվակ այդպիսի ներդրում չի ունեցել, եւ մենք բարեկային ոստիկանության ձևավորման համար ներդրել ենք 29 միլիարդ դրամ, որից 20 միլիարդ դրամը հատկացվել է Հայաստանի պետական բյուջեից, 6 միլիարդը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից եւ 3 միլիարդը Եվրամիության կողմից։ Ուզում եմ արձանագրեմ, որ բարեկային ոստիկանության ձևավորման ընթացքում մեզ շատ կարևոր աջակցություն են ցույց տալիս նաև ցույց տվել արդեն Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները, որոնք Սևանում ջրային ծառայության համար հատկացրել են, նվիրաբերել են երկու մոտորանավակ, որը հենց գործարանային պարամետրերով նախատեսված է առափնյա ծառայություն իրականացնելու համար։ Առաջիկայում մենք նաև այդ ծառայության բացման արարողությունը կունենանք։ Հարգելի գործընկերներ, էական եմ համարում արձանագրել նաև, թե ինչ զարգացումներ ունենք սոցիալական պաշտպանության ոլորտում։